հիմա տեսնում եք իմ ու Պալասանյան դաշինքի տարբերությունը։ Տեսնում եք, որ պայքարում եմ։ Այդպես է պայքարելու եմ մինչև վերջ։ Այսինքն տեսնում եք, որ հետ քայլ անող մարդը այսքան լրատվամիջոցների դեմը այսպես նստած հստակ, վստահ իրեն կպահեր, բացարձակապես հետ քայլ չունեմ անելու։ Բայց այդ թիմակիցների վրա վստահ եք։ Իմ թիմակիցների վրա էլ ունեմ վստահություն, իմ վրա վստահ եմ ու վստահ եմ, նաև վստահ եմ ձեր վրա։ Լրատվամիջոցների վրա, որ մի վարյան էլի, թողեք ես, եթե հարց եք տալիս, թողեք ես ավարտեմ։ Այո, հենց որ դուք էլ զադնի չեք դնի, Վահե ջան, ձեր ասածի պես ու ձեր աչքի առաջ է այն ինչ որ կատարվում է։ Հիմա ինչ մտավախություն։ Ես 7 տարի բացարձակապես ոչ մի խնդիր չեմ ունեցել ու իմ վրա այսօրվա դրությամբ այդ Շիբինը, որը ի սկզբանե ծիծաղելի էր, հումորի տվեցինք, մեր Շիբինը ձեր Շիբինին վնաս չի, գնացեք դուք ձեր Շիբինը արեք, հումորի տվեցինք, մտածեցինք, որ դե իրավիճակային բան էր, բայց պարզվեց, որ մարդիկ լուրջ կախ ընկնելու տեղ ունեն եւ կախվել են դրանից։